Հայաստանի Հանրապետությունում 11 ազգային փոքրամասնություն կա, նրանց Հայաստանի քաղաքացիություն ձեռք բերելու համար իշխանությունն առաջարկում է փոփոխություն կատարել քաղաքացիության մասին օրենքում։ Այն պարագայում կարող ես դիմես, եթե առնվազն 1 տարի մշտապես բնակվել ես Հայաստանի Հանրապետություն ունեցել ու Հայաստանի Հանրապետություն օրինական եղանակով բնակվել ես Հայաստանի Հանրապետությունում եւ ունեցել ես համապատասխան կարգավիճակ։ Ծնվածին հնարավորություն չենք տալիս, բայց իրազ առաքին տալիս ենք հնարավորություն։ Փոփոխության հիմքում ոչ թե հողի, այլ արյան կանչն է, հենց այս պարզբանաձևով է իրավական ձևակերպումները պարզաբանում Արմեն Ղազարյանը։ Ծնվելու հանգամանքը դուրս է բերվում, որպեսզի չգործի հողի սկզբունքը, այսինքն տարածքում ծնվածը քաղաքացի է, մեր օրենսդրությունը այդպես չի կառուցված, մեր օրենսդրությունը կառուցված է քաղաքացիներից ծնվածը, քաղաքացի է լոգիկայով, այսինքն այսպես ասած արյան սկզբունքը։ Ազգային փոքրամասնությունների Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ստանալու համար նպաստավոր պայմանների ստեղծման ընդդիմությունը դեմ չէ, բայց ռիսկեր եւ վտանգներ են տեսնում։ Հայաստանի նկատմամբ ճնշումներ գործադրելու համար այս օրենքը կարող են օգտագործել մեր չարակամները այս ու այն կերպ։ Ձեր կողմից բարձրացած մտահոգությունները շատ ավելի բարձր են գործող կանոնակարգումներով, անեն կանոնակարգումներով, որը նախատեսում է։ ԿՊ-ն Հայաստան խմբակցությանն առաջարկեց կողմքը վիարկել, ընդդիմությունը ձեռնպահ մնաց։ Իշխանությունը սեփական օրենսդրական նախաձեռնությանը դրական եզրակացություն տվեց։ Լիլիթ Կասյան, Վարդան Գրիգորյան, Լրաբեր։